Բարև ձեզ, դիմակ չկրելս պայմանավորված է զուտ նրանով, որ աշխատասենյակում մենակ եմ, իսկ հարցազրույցը հեռավար է, ADTV հարցազրույցն է եթերում, ես հիմա զրուցելու եմ իրավական ուղի կազմակերպության համահիմնադիր փաստաբան Սիրանուշ Սահակյանի հետ, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ձեզ զրույց ենք հրավիրել խոսելու եկամուտների հայտարարագրման համակարգում տեղի ունեցող փոփոխություններից, հաշվի առնելով նաև այն փաստը, որ դուք նախկինում լինելով բարձրաստիճան պաշտոնատար անձանց էթիկայի հանձնաժողովի նախագահ քաջատանոթ եք այս համակարգին, եկամուտների հայտարարագրման համակարգ։ Մինչև այսօրվա փոփոխություններին անցնելը նախ խոսենք այն մասին, թե երբ է այն ներդրվել Հայաստանում, ինչ է իրենից ներկայացրել, մարդկանց ինչ շրջանակ է ներառել որպես եկամուտները հայտարարագրելու ենթակա ու պարտավորություն ունեցող։ Այս ընթացքում ինչ փոփոխություններ է տեղի ունեցել այս համակարգում մինչև այս պահը։ Նախ նշեմ, որ եկամուտների հայտարարումը եւ գույքի հայտարարումը դրանք տարբեր ինստիտուտներ են։ Իհարկե գույքի հայտարարումը իր մեջ ունի եկամուտների հայտարարման տար, բայց դրանց հասցեատերերն են տարբեր։ Գույքի եկամուտների հայտարարման սուբյեկտ աշխարհում հանդես են գալիս հանրային պաշտոն զբաղեցնող անձինք, ովքեր դիրքով պաշտոնի ուժով են ապահովում ֆինանսական թափանցիկությունը եւ այստեղ մենք կոռուպցիայի դեմ պայքարի խնդիրներն ենք փորձում լուծել այս համակարգի միջոցով։ Հիմա Հայաստանի Հանրապետությունում համակարգը ներդրվել դեռևս 1991 թվականին, երբ պաշտոնատար անձանց հայտարարագրերի հավաքման եւ հրապարակման պարտականությունը տրվել է հարկային մարմնին։ Որոշակի փոփոխություններով համակարգը ձևափոխվել է 2002 թվականին, մենք ունեցել ենք փոփոխված օրենսդրություն նաև 2008 թվականին, բայց շուրջ 2 տասնամյակ այս համակարգը կրել է ֆորմալ բնույթ։ Որոշակի փաստաթղթեր այս կամ այն չափով ներկայացվել են հարկային մարմնին, ինչևիցե դրանք չեն հրապարակվել, չեն ստուգվել, որևէ գործընթացներ առաջ չեն բերել։ Եվ ըստ էության պրակտիկորեն գործարկված համակարգ մենք միայն ունեցել ենք 2011 թվականի հանրային ծառայության մասին օրենքի գործարկումից հետո, երբ 2012 թվականին արդեն սկսեց փաստացի հավաքվել պաշտոնատար անձանց հայտարարագրերը, իսկ 2014 թվականի հունվարից մենք ունեցանք արդեն էլեկտրոնային հայտարարման համակարգ, որը ոչ միայն հավաքում էր, այլ նաև հրապարակում եւ հանրության դատին էր ներկայացնում հայտարարագրերը։ Կլասիկ առումով եկամուտների համատարած հայտարարում Հայաստանը չի ունեցել։ Հիմա վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ կառավարությունում տեղի ունեցած խորհրդակցության ժամանակ հայտարարեց, որ Հայաստանում ֆիզիկական անձանց եկամուտների հայտարարման համակարգի ներդրման վերաբերյալ քննարկվեց համակարգի ներդրման օրակարգն ու ժամանակացույցը, ինչ է իրենից ներկայացնում ֆիզիկական անձանց եկամուտների հայտարարման համակարգը, ինչի համար են այս փոփոխություններն արվում եւ ինչ նպատակի են ծառայելու։ Նշեմ, որ համատարած հայտարարագրերի հասցեատեր են դառնում բոլոր ֆիզիկական անձինք, ովքեր եկամուտ են ունենում որևէ աղբյուրից, դա լինի ձեռնարկատիրական գործունեություն, վարձակալություն, աշխատավարձի, թոշակի տեսքով եւ այլն։ Իհարկե, ես չեմ կիսում հայտարարման համակարգի ներդրման հիմնավորումները, որոնք ներկայացվել է կառավարության կողմից, բայց մեծ հաշվով կողմնակից եմ այս ինստիտուտի ներդրմանը։ Հիմա ըստ էության կառավարությունը սոցիալական ոլորտում խոցելի խմբերի ի հայտ բերման անկարողությամբ է հիմնավորում եկամուտների հայտարարման համակարգը, վարչապետը նշեց, որ հակահամաճարակային միջոցառումների ընթացքում իրենք մեծ դժվարություններ են ունեցել շաբաթների ընթացքում եւ մինչեւ վերջ ճիշտ չեն կարողացել դուրս բերել այն խմբերին, ովքեր պետության սոցիալական աջակցության կարիք ունեն եւ նաեւ խնդիրներ մատնանշեց հեռախոսազանգերի հասցեների հետ կապված, որպեսզի օգնությունը ժամանակին տեղ հասցվեր։ Կարծում եմ, որ սոցիալական համակարգի ձախողումը չի կարող հիմնավորել հարկային ոլորտում քաղաքացի եւ պետության հարաբերություններում նոր
բանաձևի նախատեսումը։ Եթե սոցիալական ոլորտը ձախողել է, ապա պետք է հենց միջոցները միտված լինեն սոցիալական ոլորտում։ Հակառակ դեպքում, եթե պատկերավոր համեմատություն անեմ, պատկերացրեք, որ մեր մետրը չի աշխատում եւ դրա արդյունքում մենք չենք կարողանում չափել հեռավորությունը եւ որոշում ենք մի օր արթնանալ եւ ջերմաչափով մետր չափել, կհայտնվենք շատ ծիծաղելի դրության մեջ։ Իրականում աշխարհը ներ է դնում եկամուտների հայտարարում այլ նպատակով։ Նախ հստակեցնում է հարկային պարտավորությունների չափը, իսկ հարկային ոլորտում ստվերը եւ թաքնված եկամուտները շատ են, բայց դա իրականացնում է սոցիալական պատասխանատվությունը քաղաքացիների բարձրացնելով եւ որպես կանոն այս համակարգի ներդրման հաջողությունը պայմանավորված է խթանիչներով, որը պետությունը կառաջարկի հայտարարող անձանց։ Օրինակ, այն քաղաքացիները, որոնք պատշաճ հայտարարում են իրականացնում եկամուտների, նախատեսում են նաև այդ ծախսերը եւ տեղի կարող է տեղի ունենալ ծախսերի նվազեցում, որը բխում է հենց հարկատուների շահերից։ Կամ այն քաղաքացիները, որոնք ներկայացնում են հայտարարներ, ավելի պարզեցված կարգով են ստանում վարկեր կամ այլ միջոցներ։ Ուստի կարծում եմ նպատակը պետք է լինի քաղաքացիների սոցիալական պատասխանատվությունը բարձրացնելը, որին պետք է հասնել բացառապես խրախուսական միջոցներով եւ այս հարցում քաղաքացին պետք է զգա պետության անվերապահ աջակցությունը, իսկ խորհրդատվությունների, էլեկտրոնային հայտարարման, պարզաբանումների եւ այլնի տեսքով։ Եթե այս մոտեցումը որդեգրվի, մենք օգուտներ կկարողանանք քաղել եկամուտների հայտարարումից, այլապես այս համակարգի ռիսկերը ավելին կլինեն, քան օգուտները։ Ռիսկերից մենք խոսենք, տեսեք, դուք ընդհանուր առմամբ տպավորություն ստացա, որ դուք այս գաղափարին դեմ չեք, կողմ եք համատարած հայտարարագրմանը, բայց ձեր սրտով չի կամ չեք ընդունում կառավարության բերած հիմնավորումները։ Որպես օրինակ դուք բերեցիք մեկ օրինակ վարչապետի ասածներից, հարցը սոցիալական հարթության մեջ է, որ եթե սոցիալական խնդիրները չեն լուծվել, դա չի կարող բերել նման մեխանիկորեն չի կարող բերել նման համակարգի, բայց վարչապետը միայն այդ հիմնավորումը չէր, որ բերեց։ Մի քանի հիմնավորումներ բերեց, բացի սոցիալականից, նա ասաց, որ այս փոփոխությունները արվում են մեր պետության, Հայաստանի Հանրապետության պոտենցիալը մեծացնելու համար, եւ այս համակարգերով էականորեն փոփոխության պետք է ենթարկվեն քաղաքացի պետություն հարաբերությունները։ Սա մեկ, հաջորդը նա նշեց, որ ներկայիս կառավարությունն այս առումով շատ թափանցիկ է, առավել թափանցիկ, քան Հայաստանի որևէ կառավարություն եղել է, եւ կարծիք հայտնեց, որ ի վերջո թափանցիկությունը պետք է դառնա ազգային մտածելակերպ եւ մենթալիտետ։ Հաջորդ հիմնավորումը ձեր բերածն էր, եւս 1-2-ը կարող ենք նշել։ Նայեք, կարծում եմ, որ սխալ հիմնավորումները հանգեցնելու են նաև սխալ լուծումների, ես այստեղ եմ մտահոգություն տեսնում, եթե խնդիրը դնում են, օրինակ, խնդիրներից մեկը կարող է լինել սոցիալապես անապահով խմբի դուրսբերումը, ապա նշեմ, որ աշխարհում ընդունված մոդելում ոչ բոլոր քաղաքացիներն են դառնում համատարած հայտարարման սուբյեկտ, կա դրված շեմեր, եւ որպես կանոն նվազագույն աշխատավարձային կամ քիչ եկամտաբերություն ունեցող քաղաքացիները չեն հայտարարում եւ այս համակարգի միջոցով այս քաղաքացիների հասցեները եւ հեռախոսահամարները հասանելի չեն դառնում պետությանը։ Ուստի, եթե Հայաստանը ընթանալու է այն ճանապարհով, որ սոցիալապես անապահով խավին ներգրավի, մենք մեծ հաշվով կունենանք ձախողումներ, քանի որ այս խումբը նաեւ ցավոք սրտի չունի գրագիտության այն մակարդակը, որպիսի ճիշտ կերպով առանց հետագա հետևանքների վարչական ռեսուրսի սպառման բարեխղճորեն իր պարտականությունները կատարի պետության հանդեպ։ Երկրորդը, եթե մենք խոսում ենք համընդհանուր թափանցիկության մասին, դա շատ ընդունելի նպատակ է, սակայն դրանք ոչ թե պետք է լինեն դեկլարատիվ, այլ գործով ապացուցված։ Հիմա մենք ինչ ենք տեսնում, որ Հայաստանում եղել է 2012 թվականից հայտարարման համակարգ, բայց անհասկանալի պատճառներով երեք նաև լրացավ 2019 թվականի տարեկան հայտարարի լրացման վերջնաժամկետը, ընդ որում օրենքը պահանջում է, որպեսզի հայտարարը հրապարակվի անմիջապես, այսինքն հենց ներկայացվեց
ենթարկվում է հրապարակման։ Ես ձեզ հետ զրուցելուց մի քանի րոպե առաջ ստուգեցի հայտարարագրերի ռեեստրը եւ պարզեցի, որ կառավարության ներկայացուցիչները իդեմս օրինակելի դեր ունեցող վարչապետի առայժմ չունի հրապարակված հայտարարագիր։ Իհարկե ֆորմալ տեսանկյունից կարող են նշել, որ չէ, որ վերջնաժամկետը մայիսի 31-ն է, բայց եթե մենք խոսում ենք թափանցիկության մշակույթի մասին, ոչ թե պարտադրանքի մասին, ապա բնականon հայտարարագրման ժամկետը եղել է որպես կանոն փետրվարի 15-ը, որոշակի իրավիճակում դա երկարաձգվել է մարտի 31-ը, հետագայում վերաերկարաձգվել է մինչև մայիսի 31-ը եւ թափանցիկության մշակույթ ունեցող քաղաքական գործիչը չպետք է սպասի վերջնաժամկետի վերջին պահին, որպեսզի ներկայացնի օր առաջ պետք է ավելի հաշվետու լինի հասարակությանը։ Հիմա եթե մենք տեսնում ենք, որ խորհրդատվական կադրերով օժտված գիտելիքներ, փորձ, կառավարման մեջ ներգրաված անձինք են դժվարանում այդ մշակույթը դարձնել կառավարման տար, ինչպես պետք է ակնկալիք ձևավորեն, որ կենցաղային խնդիրներում թաղված եւ հոգսերի տակ ճկռած հասարակությունը վեր կանգնի իր սոցիալական խնդիրներից եւ ավելի բարձր մշակույթի մասին խոսի։ Այստեղ եւս տեսնում եմ մոտեցումների անհամաչափություն։ Բայց այդ տրամաբանությամբ ինչեւ ուր կգնանք, եթե սպասենք, որ մարդիկ հոգսերի տակ ճկռած են, համապատասխան գրագիտություն չունեն, այդ մշակույթը ձևավորված չի, եթե կառավարությունը քաղաքական կամք չունենա այս համակարգը ներդնելու, այդ իմ թվարկածները այդպես կշարունակվեն տարիներով, երկար տարիներով եւ ոչ էլ մենք կունենանք այդ թափանցիկ համակարգը։ Կառավարությունը դրական է, որ պատասխանատվություն է վերցնում եւ առաջնորդություն դրսևորելով փորձում է գաղափարը Հայաստանում կյանքի կոչել, բայց գաղափարի իրացման հաջողությունը կախված է ինստիտուցիոնալ հաջողություններից, մշակույթից, որը պետք է խթանի սերմանի պետությունը եւ ինչու ոչ նաեւ քաղաքական միջավայրից։ Այս առումով է, որ ես խիստ շեշտադրեցի պետության կողմից խրախուսական միջոցառումներ իրականացնելը, եթե պետությունը համակարգը ներդնելուն զուգահեռ խրախուսի այդ հայտարարագիր ներկայացնող անձանց պատասխանատու թիմ ունենա, որը 24-ժամյա ռեժիմով խորհրդատվություն կտա, կաջակցի, կպարզաբանի, որոշ դեպքերում կայցելեն, կօգնեն, կսովորեցնեն, կկրթեն եւ նաեւ մենք կունենանք հարկային մարմինների զարգացած կարողություններ, որպիսի այս թղթերը նաեւ պատշաճ վերլուծությունների միջոցով իրենց նպատակին հասնեն, ապա մենք կունենանք կայացած համակարգ, հակառակ դեպքում մենք կսպառենք պետական ապարատի ռեսուրսները եւ չենք ունենա արդյունք։ Հիմա հաջողությունը կարելի է, քանի որ այդ համակարգերը շատ նման են, պետք է հասկանանք, ունենք հաջողված փորձ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի պարագայում, որի առջև դրված է ավելի կոնկրետ խնդիր, ավելի որոշակի սուբյեկտների, պաշտոնատար անձանց առնչությամբ, եւ դրանք մեր հասարակության համար ինչ արժեքներ են ստեղծում, նոր դրանից հետո փորձ անենք ծանրաբեռնել սեփական քաղաքացիներին։ Հիմա այդ փորձը մենք ունենք, մենք ինչ արդյունքներ ունենք։ Այս պահին կարծում եմ շատ չափելի դրական արդյունքներ չունենք, մենք ունենք մոտ 2 տարվա դադար, այսինքն նոր իշխանությունների ֆինանսական վիճակի հետ կապված ինֆորմացիան այլևս հաշվետու եւ հրապարակային եւ թափանցիկ չէ հասարակությանը, տարբեր պատճառներով դրանք երկարաձգվել են, վերջնաժամկետը ավարտվել է, դեռ պատկեր չենք տեսնում, չեմ ուզում իմ գնահատականների մեջ շտապողականություն դրսևորեմ, եթե առաջիկա ամիսներին մենք ունեցանք հրապարակայնացված եւ ինչու ոչ վերլուծված եւ խնդիրներ դուրս բերող համակարգ, ապա կարող ենք խոսել հաջողությունների մասին եւ այդ հիմքի վրա տարածենք եւ սուբյեկտ դարձնենք սեփական քաղաքացիներին, հակառակ դեպքում պետք է զգուշավորություն դրսևորենք։ Իհարկե նաեւ մի իրողություն կա, որ համընդհանուր հարկային հայտարարումը դա կյանքի է կոչվում հարկային մարմնի կողմից, բայց նաև պատահական չէր իմ նախաբանը, որտեղ ես ցույց տվեցի, թե Հայաստանը դարձյալ ինչ
ինչքան երկար ժամանակ է խոսել այս համակարգի մասին, քաղաքական կամք եղել է, անհրաժեշտ օրենքներ ընդունվել են, բայց դրանց կիրառությունը մնացել է թղթի վրա, եւ ես չէի ցանկանա, որ եկամտային համատարած հայտարարումը եւս այս փորձով ընթանար։ Այսինքն կարծում եք, որ ճիշտ կլիներ, եթե գործող համակարգը պաշտոնասրճան պաշտոնատար անձանց մասով լիներ գործող, գործուն, ավարտուն եւ նոր միայն քայլանայինք արդեն համատարած հայտարարագրմանից, ճիշտ հասկացա։ Այո, եւ այս հաջողված օրինակով հասարակությանը ցույց տայինք, թե ինչքան կարեւոր է հարկային թափանցիկությունը, այդ հայտարարագրերի հիման վրա բարձրացնենք նաեւ պաշտոնատար անձանց հարկային պարտավորությունների ճշտությունը եւ այս փորձը ցույց տալով խրախուսենք, որպեսզի հասարակության անդամներն էլ նույնանման թափանցիկություն ցույց տային, ինչու ոչ համակարգը իր վերլուծություններով նաև պետք է կարողանա բացահայտել պաշտոնի դիրքի օգտագործման չարաշահման հանցագործությունները, որոնք բնականաբար նյութական վնաս են նաև պատճառում պետությանը, եւ պետություն պաշտոնատար անձ հարթությունը հստակեցնելուց հետո արդեն դա պրոյեկտենք եւ կյանքի կոչենք պետություն սովորական քաղաքացի հարաբերությունների նկատմամբ։ Մինչ այժմ գործող համակարգը պետական բարձրաստիճան պաշտոնյաների մասով հիմնականում հակակոռուպցիոն հարթության մեջ էր դիտարկվում։ Այո, իսկ համատարած հայտարարումը ինչ խնդիր ունի։ Էլի հակակոռուպցիոն թե պարզապես հայկերի հավաքագրում թափանցիկություն եւ սոցիալական այն խնդիրը, որ դուք նշեցիք։ Դա կոռուպցիոն նշանակություն չունի, բայց կարող է ուղղակի նպատակ չունի, քանի որ կոռուպցիան դա երևույթ է, որը կապված է դիրքի գոյության հետ, եւ քանի դեռ անձը չունի դիրք, կոռուպցիոն երևույթները անձին վերագրելի չեն։ Ինչևից է եկամտային հայտարարումը կարող է շղթան ամբողջացնել եւ ուժեղացնել կոռուպցիայի դեմ պայքարը։ Օրինակ, եթե պաշտոնատար անձը հայտարարում է, որ նվիրատվություն է ստացել իր եղբորից, իսկ եղբայրը ֆիզիկական անձ է եւ եղբայրը երբևիցե եկամուտների հայտարարագիր չի ներկայացրել, ապա մենք այստեղ տարաբնույթ մեկնաբանությունների, մանիպուլյացիաների հնարավորությունների տեղ ենք թողնում, որը առնվազն քրեա իրավական ոլորտում պետք է մեկնաբանվի հօգուտ անձի, սակայն եթե լինի համատարած հայտարարումը, այս պարագայում ցանկացած ֆիզիկական անձին չենք կարող դարձնել, պաշտոնատար անձինք չեն կարող դարձնել որպես եկամուտ փոխանցող, գույք փոխանցող սուբյեկտ, որտեղ վերջինիս գույքային կարգավիճակը հստակեցված կլինի այս հայտարարագրերի միջոցով։ Դրա համար հարկային հայտարարումը ավելի շատ գնահատվում է հարկային պարտավորությունների եւ սոցիալական պատասխանատվության տիրույթում, բայց անպայման իր անուղղակի ազդեցությունը կթողնի կոռուպցիայի դեմ պայքարում։ Իսկ ինչպիսին է ֆիզիկական անձանց հայտարարման համակարգի միջազգային փորձը, որ երկրներում են ներդրված, ինչ արդյունավետությամբ կան հաջողված եւ ծախողված փորձեր, այն գործնականում ապացուցել է իր արդյունավետությունը, թե որպես հարկերի հավաքման, թե որպես կոռուպցիայի դեմ պայքարի գործիք, թե կան եւ հաջողված եւ ծախողված փորձեր։ Բնականաբար կան եւ հաջողություններ եւ ձախողումներ, հետաքրքրական է այն երկրներում, որտեղ կա ուժեղ պետություն եւ հարկային խախտումները բացահայտելու, հարկային հանցագործությունները կանխելու տեսանկյունից պետությունը որևէ ռեսուրս չի խնայում եւ ժամանակի ընթացքում բոլորի պատասխանատվության սկզբունքը կարողացել է իրացնել այս երկրներում, որոնց թվին ես դասում եմ նաև Ամերիկայի Միացյալ Նահանգներին, չափազանց արդյունավետ գործիք է եւ պատճառը կարծում եմ հստակ է, պետությունը իր հետևողական եւ անխտրական, ամենակարևորը անխտրական գործելակերպով ցույց է տվել, որ որևէ անձի պետության հանդեպ հարկային պարտավորության խախտումը չի կարող մնալ չբացահայտված եւ չպատժված անկախ հնարավոր աֆիլիացիաներից, դիրքից եւ այլ հանգամանքներից եւ քաղաքացիները այս հարթության մեջ շատ լուրջ են վերաբերում պետությանը։ Քաղաքացիները գիտեն, որ օրինակ
անձի դեմ ուղղված հանցագործությունները միգուցե մնան չբացահայտված եւ անպատժելի, սակայն պետությանը ստելու, պետությանը խաբելու հանցագործությունները պատժելի են եւ դրանք նաեւ արժանանում են հասարակության քննադատությանը եւ պարսավանքին։ Ուրեմն որտեղ որ կա ակտիվ բացահայտող, հայտնաբերող, ստուգող կայացած հարկային մարմին, որը չի ենթարկվում պատվերների, չի ապահովում հովանավորչություն, այս համակարգը չափազանց կենսունակ է եւ իր դրական արդյունքները տվել է։ Դրանք մեծամասամբ ավելի խորը իրավական ավանդույթներ եւ մշակույթ ունեցող քաղաքակիրթ երկրներն են՝ ԱՄՆ, Ավստրալիա, ինչու ոչ Ֆրանսիա, Շվեյցարիա, Բելգիա եւ այլ երկրներ։ Ձախողման փորձերի մենք ականատես ենք լինում Արևելյան Եվրոպայի երկրներում, վերջին տարիներին կա նմանատիպ միտում, օրինակ առաջամարտիկներ էին այս ոլորտում Լիտվան, Ալբանիան եւ մնացյալ երկրներն էլ ըստ էության նույն տենդենսով են զարգանում, սակայն կարող եմ ասել, որ դրանք չափազանց հաջողված չեն եւ ըստ էության նաեւ երկարատև տարիների գործարկում է պահանջվում, որպեսզի համակարգը մտնի իր բնականon շղթայի մեջ եւ կարողանա արդյունքներ ապահովել։ Իսկ մեր պետությունը այսօր ձեր կարծիքով զուտ տեխնիկական առումով պետությունը իր լիազոր մարմինը իր ունեցած ռեսուրսներով, գործիքներով կարողանալու է ապահովել այս ամբողջ համատարած հայտարարագրի հետ կապված աշխատանքի ամբողջ ծավալը։ Քանի որ վերջին տարիներին էլեկտրոնային գործիքները լայնորեն կիրառվում են կառավարման մեջ, իսկ Հայաստանը այս առումով առաջադեմ փորձ ունի, բավականին առաջադեմ լուծումներ կան հարկային մարմնի էլեկտրոնային գործիքներում, տարաբնույթ հաշվետվողական համակարգեր են կայացած, ինչու ոչ մենք եւս նախկինում Համաշխարհային բանկի աջակցությամբ բավականին հաջող համակարգներ դրեցինք գույքի եւ եկամուտների հայտարարագրման տեսանկյունից, կարծում եմ, որ մասնագիտական ներուժ տրամադրել պատշաճ տեխնոլոգիական լուծումներ գոյություն ունեն, սակայն հարց ունի նաև երկրորդ կողմը, թե հասարակության անդամները որքանով են կարողանալու արդյունավետ օգտագործեն այդ էլեկտրոնային գործիքները, որովհետև դա ծրագրերի հետ աշխատելու կարողություն է ենթադրելու, դա նաև էլեկտրոնային ստորագրությունների գործարկման համակարգ է ենթադրելու եւ մյուս կողմից ընդհանուր գրագիտության աստիճանը, նույնիսկ պաշտոնատար անձինք, որոնք առնչվում են այս ոլորտում եւ տերմինները պետք է իրենց ավելի հարազատ հնչեր, մեծ խնդիրներ են ունենում հասկանալու օրինակ եկամուտների սպառիչ ցանկը, ինչն է պարտավորություն, ինչն է ծախս եւ բնականաբար կան նաեւ այլ եզրույթներ, որոնք պետք է ֆինանսական, հաշվապահական, իրավական ուղղվածություն ունենա անձը, որպեսզի դրանց բովանդակությունը ընկալելի լինի։ Եվ քանի որ նաեւ այս համակարգում սխալներ թույլ տալը անպատժելի չէ, հետևանքները առաջացնելու վարչական անգամ նաեւ քրեաիրավական տիրույթում, կարծում եմ այստեղ է, որ մեծ դժգոհությունների ալիք կարող է բարձրանալ այն քաղաքացիները, որոնք չեն ստանում անհրաժեշտ խորհրդատվություն, պարզաբանումներ, իրենց չեն նախապատրաստում, որպեսզի կարողանան էլեկտրոնային գործիքներից օգտվել եւ այլ նախադրյալներ չեն ստեղծում, բայց պարտականության չկատարման համար մեծ ֆինանսական պատասխանատվություն ենթադրող միջոցներ են օգտագործում, այս process-ի արդյունքում քաղաքացիները կբախվեն անարդարության զգացման եւ դա պետություն քաղաքացի հարաբերություններում առողջ զարգացում չէ։ Ես առավելապես ռիսկերը տեսնում եմ այս դաշտում եւ քանի դեռ այստեղ այս ոլորտում գրագետ եւ հասարակության հանդեպ պատասխանատու լուծումներ տրված չեն, այս գեղեցիկ գաղափարը ընդամենը խզման խորացնելու, պետության հանդեպ վստահությունը խորացնելու մեկ այլ առիթ կհանդիսանա։ Եվս մեկ հարց եւ ավարտենք, թեև այս հարցը դուք այսպես շոշափեցիք ձեր նախորդ պատասխանում, ինչ պատասխանատվություն է սահմանվում հայտարարագիր չներկայացնելու, թերի կամ կեղծված հայտարարագիր ներկայացնելու համար։
Բնականաբար այս համակարգի մասով դեռ լուծումներ տրված չեն, մենք ապագայում կտեսնենք նախագծերի տեսքով գործող պաշտոնատարանցած հայտարարագրերի առումով սխալ տվյալի ներկայացումը, եթե միտում չունի, դա վարչական պատասխանատվություն է, ուշացնելը վարչական պատասխանատվություն է, նախազգուշացման կամ դրամական տուգանքների տեսքով, իսկ միտումնավոր խուսափելը կամ կեղծ տվյալներ ներկայացնելը դրանք առաջ են բերում քրեաիրավական հետևանքներ։ Միջազգային պրակտիկայում առավելապես տարածված են գույքային պատասխանատվության միջոցները, երբ բավականին մեծ նյութական բեռ է դրվում անձի վրա կամ որոշ դեպքերում տոկոսային արտահայտությամբ նույնիսկ մեծանում է գումարի չափը։ Ազգովին պիտի հայտարարագիր լրացնել սովորենք։ Այո։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Խնդրեմ։ Այսքանը սա TV հարցազրույցն էր, ես զրուցում էի իրավական ուղի կազմակերպության համահիմնադիր փաստաբան Սիրանուշ Սահակյանի հետ։ Հետևեք մեզ Անդելի.am կայքում, բաժանորդագրվեք մեր Facebook-յան էջին եւ YouTube-յան ալիքին, լավ մնացեք, առողջ եղեք, կհանդիպենք։